Հարգելի գործընկերներ, տաքսիների հետ կապված ես ուզում եմ հետևյալի վրա էլ ուշադրություն դարձնել, ընդեղել մենք կանխիկի շրջանառությունը պետք է կրճատենք եւ միջնաժամկետում վերացնենք եւ պետք է հիմա աշխարհում այդ ընդունված է եւ տաքսիներում նույնպես post terminal-ներ են տեղադրվում։ Իհարկե հիմա էլ անկանխիկ այդ smartphone-ների հավելվածներով վճարելու հնարավորություն կա, բայց այդ էլ պետք է մեր հեռանկարում լինի։ Այդտեղ էլ պետք է գիտեք, մենք չենք կարող այսպես անել, որ մեր կայացրած որոշումները հետագայում դե ասենք իրականացվի, թե չի իրականացվի, այդտեղ էլ մենք շահառուներին պետք է օգնության կանչենք, օգնության հրավիրենք այդ հարցերում։ Օրինակ շահառուներին պետք է տանք իրավունքներ, որ եթե ինքը քարտով է օրինակ երթևեկում կամ կանխիկ դրամ չունի, եւ եթե տաքսիներում չկա անկանխիկ վճարման հնարավորություն, մենք պետք է շահառուներին որոշակի հնարավորություններ տանք, որովհետեւ դա շահառուի պարտավորությունը պիտի չլինի մեծ հաշվով ապահովել, որ ինքը կանխիկ դրամ ունենա, չգիտեմ, էլեկտրոնային դրամ ունենա եւ այլն եւ այլն, այլ ծառայությունը մատուցողի, որ եթե չկա այդ ծառայությունը, ուրեմն շահառուին պետք է տանք իրավունք դե յուրե նաեւ չվճարելու, որտեվ դա իր պարտավորությունը չպետք է լինի։ Եթե մենք ասում ենք, մենք տաքսիում պետք է լինի անկանխիկ վճարման հնարավորություն, ուրեմն ով որ տաքսի գործունեությունը ծավալում, պետք է ապահովի անկանխիկ վճարման հնարավորություն։ Եթե այդ վճարման ես չեմ ասում, դա վաղը պետք է լինի, բայց միջնաժամկետ հորիզոնում մենք սա պետք է հաշվի առնենք։ Եթե չկա անկանխիկ վճարման հնարավորություն, պետք է շահառուին օրենքով տանք իրավունք, ասի շնորհակալություն, ստեսություն ու գնա իր գործի։ Համեցեք։ Բան վարչապետ, ըստ էության հիմա արդեն Հայաստանում էլ կան բանկեր, որոնք հնարավորություն են տալիս սմարթֆոնները դարձնել POS, եւ օրինակ նույն մեր տաքսու վարորդները կարող են ուղակի ունենալ սմարթֆոն, այդ սմարթֆոնը բանկին կցել, դառնում է POS, աշխարհի շատ երկրներում այդպես է իրականացվում, այսինքն այդ գործիքն արդեն կա Հայաստանում։ Շատ լավ, պետքա ուղակի տեսեք, էլի նույն խնդիրը, գործիք կա, պոտենցիալ շահառուն պետք է իմանա այդ գործիքի գոյության մասին։ Այսինքն գործիքի գոյությունը այն պայմաններում, երբ պոտենցիալ շահառուն չգիտի գործիքի գոյության մասին, հավասար է գործիքի բացակայության, որովհետև գործիքը չի նպատակը, այլ էլի մարդը, քաղաքացին եւ պետությունը տվյալ դեպքում, եթե այդ գործիքը չի ծառայում ոչ մարդուն, ոչ պետությանը, այլ ուղղակի կա որպես հաճույքի գեղագիտական հաճույք, դրանից գեղագիտական հաճույք էլ հնարավոր չի ստանալ։